Անիդենս բարի ակումբի ղեկավար Անի Մելիքյանի նախաձեռնությամբ անցկացվեց հերթական հաշվետու համերգը։ Տարբեր ազգերի և լատինոամերիկյան պարեդի ժանրում իրենց դրսևորեցին ինչպես Մայրի Աթորսուս պես միասնի Վանաձորի Սուր Գրիգոր Նարեկացի հայորդած տան պարի խմբիսաները, այնպես էլ Վանաձորի Սայաթնովայի անվան թիվ 10 ավագ դպրոցում գործող պարի խումբը։ Այս երկու խմբերի գեղարվեստական ղեկավարը հանդիսանում է Անի Մելիքյանը։ Հաշվետու համերգը կազմակերպել էր թիվ 10 դպրոցի դահլիճում, որտեղ պարային խմբերի սաների գեղեցիկ կատարումների շնորհիվ տոնական տրամադրություն էր ստեղծվել։ Հատկանշական է նաև, որ պարուստուց Անի Մելիքյանը անցել է Իջևանի Գարուն պարային խմբի և Վանաձորի Տաթև պարի ակումբի գեղարվեստական ղեկավար Ֆլորա Ասոյանի դպրոցը։ Այստեղ էլ հենց տիրապետելով պարի գաղտնիքներին ու հմտանալով իր գործում, այժմ յուրացրած արվեստի մասնիկները փոխանցում է իր սաներին ու օգնում նրանց գեղեցիկ պար բեմականացնել։ Պարային խմբերի սաները հանդես եկան բոլոր ժանրերում, հաճելի և ջերմ մթնոլորտ ստեղծելով իրենց շուրջը, այնպես որ հաշվետու համերգը վերածվեց պարահանդեսի։ Տոնական տրամադրությունը կատարյալ դարձավ, երբ հյուր եկավ Ձմեռ Պապն ու իր բարեմաղթանքներն ուղղեց ներկաներին։ Արմինե Մկրտմյան, Լիլիթ Ջորչյան, Միքերուս ընկերություն։